Lukashenko-ները եւ Margarita Simonyan-ները իրենց գործունեությամբ արժի ծառայություն են մատուցում Ռուսաստանի իշխանությունին եւ ռուսական պետականությանը։ Եվ լավ կնի Լուկաշենկոն այդպիսի գնահատականներ տալուց առաջ մի հատ իր 8-նավակայանը մտնի Մինսկի, որը ավելի շատ հիշեցնում է Խոզանոց։ Հիմա հարցի հետ կապված։ Կարևոր հարց եք առաջարկում ընդդիմությունը։ Բայց նպատակը հասկանալի է բնականաբար, բայց այդ նպատակին չի հասնի այս մոտեցումը։ Որովհետև եթե գոյություն ունի ինֆլացիոն պրոցես գործընթաց, ապա աշխատավարձի բարձրացումը, նվազագույն աշխատավարձի բարձրացումը, որը կբերի նաև մասնավոր սեկտորում աշխատավարձի բարձրացման, ինչպես նշեց պարոն Թունյանը, նաև պետական համակարգում մեխանիկորեն պետք է բարձրացվի աշխատավարձները, ապա սա այլ ավելի կխթանի ինֆլացիան։ Կխթանի եւ էֆեկտը չեն ունենա։ Եվ պետք է մենք իմանանք, որ նվազագույն աշխատավարձի շեմի բարձրացումը ոչ թե պետք է լինի ինֆլացիայի դեմ պայքար, այլ պետք է լինի բնակչության կեսամակարդակի բարձրացման գործընթաց։ Այսինքն պետք է կայուն վիճակ լինի, սոցիալական, տնտեսական կայուն վիճակ լինի, նոր մենք իմանանք, որ մեր հնարավորությունները մեծ են եւ թույլ են տալիս այդ քայլը կատարել։ Եվ այդ ժամանակ միայն բարձրացնել նվազագույն աշխատավարձը, որպեսզի դա բարեկեցությունը բարձրացնի, ոչ թե ինֆլացիայի դեմ պայքարը։ Չկա այդպիսի միջոց, որ աշխատավարձի բարձրացումով պայքարես ինֆլացիայի դեմ։ Եվ նաև այդ միջոցները, որոնք կնախատեսվեր այդ 85,000 կամ 100,000 դասնելու, դրա մի չնչին մասը կարելի է թիրախային օգտագործել այս ժամանակահատվածում սոցիալապես անապահով խավերին օգնություն ցույց տալու համար։ Շնորհակալություն։